մեր միս հայուհին։ Դե երևի ջոգեց, որ հումորը իրանը չի, իրան վերադարձավ իրան։ Մաշ, իսկ դու չես ուզում իրան վերադառնաս Մոսկվա։ Իսկ դու չես ուզում մի քիչ սուս մնաս այդ կնձմնձյուկ։ Չոր, ինձ թվում ա, Արենայի տեղը կիմանա Սոնան։ Ես ինչի պիտի իմանամ։ Ես շատ գիտեմ։ Դու միանգամից բոլորի հետ մտերմանում ես այդ քո շոպլիկական ձևերով։ Կյանքս ինչի ես տենց ասում։ Զոր, իմ իջալոց էս շորիկը քեզ շատ ա սազում։ Սոնա! Ո՞նց էիր ասում, պլիզ։ Բարև ձեզ, աղջիկներ։ Հազար բարև։ Ինչ եք տենց նայում։ Երեք Միամիտ հյուսիսային պողոտայում հանդիպեցինք իրան։ Միամիտ։ Չէ, Սոնա ջան, մոռացել ես, ի՞նչ Միամիտ։ Դու ինձ հրավիրեցի ձեր տուն, պայմանավորված էինք։ Ինձ սովորեցի պրիվը։ Արենա ջան, Երևանում ապրելու համար դու դեռ շատ բան ունես սովորելու։ Օրինակ։ Օրինակ խափելը։ Չէ, երեխաներ, ես չեմ սիրում խափել։ Օրինակի համար ես ուշացել եմ։ Ես մտել եմ ձեզ համար, խմորեղեն եմ գնել, դրա համար էլ ուշացել եմ։ Մեր մոտ հակառակն է։ Հենց տեսնում ենք, ուշանում ենք, արագ մտնում ենք խմորեղենը կառնում, իբր թե այդ նպատակով ենք ուշացել, էլի։ Նո, ես չեմ սիրում խափել։ Օրինակ, հրապարակից նստեցի տաքսի, որ գայի այստեղ։ Ասես 10,000 դրամ։ Ասեցի, ինչ Այնտեղից մինչև այստեղ 5 կիլոմետր է, հանեցի 5000 դրամ տվեցի ու պատժեցի այդ անիրավին։ Ապրես։ Այս խմորեղենն ես բերել։ Այո։ Այս ինձ բամնացածին։ Դե, ես մտածեցի, որ կհերիքի բոլորիդ։ Դե, Արենա ջան, այս պահից մտածելակերպդ պիտի փոխես։ Շատ լավ։ Ես գնամ տղերքին էլ հյուրասիրը։ Գնա։ Հյուրասիրվեք կատակի անում։ Հագար չուտեք։ Ինչի՞։ Կարող է թույնաց ա։ Լավ, էլի ժառա։ Ինչի՞ պիտի թույնաց լինի։ Երեխեք, դուք մի մոռացեք, հա, որ հենց այնտեղը ոչ մեկ ոչ մեկին նվերներ չի անում, նո, բացի ձմեր պապիկից։ Իսկ մենք բոլորս էլ լավ գիտենք, չէ՞, որ Պարսկաստանում ձմեր պապիկներ չկան։ Ճիշտ ասում Զառան։ Այսքան ժամանակ ստեղ ով ա ու ինչ հյուրասիրել։ Օրինակ դու, Մաշա, օրը 8 կիլո միս ես ուտում։ Հետ եղել, հա։ Ասում եմ, հեջ եղել, գոնե երկու հատ կատլետ։ Բերես ասես, աղջիկներ, դուք էլ զղկտվեք։ Սոմա, թե չէ դու մեռարմ ես ժինգյալով հաց պատիվ տալով։ Ես ձեզ համար թթիողի էի բերել։ Շատ լավ հիշում ենք քո բերած թթիողին, բոլորս խմեցինք ու վատացանք։ Երևի նույն նպատակով էիր բերել, Տոմա ջան։ Ոչ, Զառա։ Ուղղակի ձեր պխտորված հոգիները իզորու չէին ընդունելու այդ մաքուր անապակ արցախյան թթի օղին։ Բայց հիմա խոսքը դրա մասին չի։ Եկեք նայեք ինչ ենք անում։ Մաշան թող մի հատ ուտի, եթե 5 րոպե հետո բան չկատարվեց, թող մի հատ էլ Սոնան ուտի։ Հա, բայց եթե Մաշայի հետ բան չի կատարվի, ինչի՞ մի հատ է Սոնան ուտի։ Որովհետև Մաշայի վրա թույնը չի ազդում։ Չէ՞ հիշում հոկտեմբերանում, որ կարիճը Մաշային կծեց, ի՞նչ եղավ։ Ի՞նչ եղավ։ Այդ խղճ կարիճը սատկեց։ Դրա համար ստեղ կրկնակի ստուգում ա պետք։ Աղջիկներ, ես ինչի՞ չեք ուտում։ Աղջիկ, բա դու ինչի՞ չես ուտում։ Ես կազմվածքիս եմ հետևում։ Այ, թե չէ քեզ էլ թվում ա, մենք Քիմ Քարդաշյանի Instagram-ին ենք հետևում, հա։ Արենա ջան, մտածում ես չաղանաս թագը գլխի չլնի։ Հա, էլի, դու էստեղ վատ կազմվածքով մարդ տեսնում ես, նու, չհաշված են ջրացնային ռումբը։ Տոմա, իսկ դու խմորեղեն ինչով ես սիրում, մեղրով, պոպոքով, թե կարտոնի տուփով։
Ես ինչին դիար վատ-վատ բաներ ասում։ Ձեզ խմորեղեն եմ հյուրասիրում, ինչի չեք ուտում։ Ոնց ուտենք է, ոնց ուտենք, կարող ուզում ես մեզ թույն ես։ Թույն եմ, ինչի համար։ Դե ես շատ գիտեմ, երևի որ տեղդ լենանա, դերերդ էլ շատանան։ Զարուհի ջան, եթե որ ես ուզենայի ձեզ թույն էի, դա կանեի գրիմանոցում։ Ձեր ջրի շշերում գլսնեի սև սարդի ու գյուզայի չորացրած թույն, որը ոչ հոտ ունի, ոչ էլ գույն, և մարդը դրա խմելու 12 րոպե անց շնչահերցա լինում ու մահանում, այնպես որ կերեք։ Բարև ձեզ։ Չեք բարևում։ Բարև հրեշ։ Արենա ջան, այն սև սարդի մեկ էլ գյուրզայի կոմբոն հաստատ աշխատում ա, չէ՞։ 100%։ Լսեք շակալներ, ես միամիտ մարդ եք գտել, ինքնա հաստատվում ենք, հա։ Չէ, Լուիզա ջան, չխափվես, ես միամիտ չեմ։ Օրինակ, այն օրը վերնիսաժում, տեսա փայտից պատրաստված Արարատ, հարցրեցի գինը, ասեցին 1 միլիոն դրամ։ Ասեցի, բայց ինչի այդքան թանկ։ Ասես, դե, դա ինքը հենց Նոյան տապանի փայտից է պատրաստված։ Ես էլ անմիջապես գնեցի, դե որովհետև դա մինիմում 5 միլիոն դրամ կարժե։ Լուրջ ես ասում։ Ճիշտ եմ ասում։ Միամիտ ջան, ոչ ոք չի բացահայտել, ոչ Նոյան տապանը, ոչ էլ առավել եւս Նոյան տապանի փայտերը։ Լուրջ ես ասում։ Ջեդի եմ ասում։ Այ մարդ, Լուիզան որ մի բան ասում ա, ուրեմն գիտի։ Դե շատ լավ, կտանեմ կտամ գլխին։ Ապես, պատժի էդ անիրավին։ Աղջիկներ, ողջույն, լավ եք, Արենա ջան, պրիվ, լավ ես, ոչ են նեղացնում քեզ։ Չէ, Չարես ջան, ինձ հեշտ չի նեղացնելը, այն օրը գիշերով բոքսի քուչան գնում եմ։ Այ, էլ միակ ֆանտաստիկ պատմություն ա պատմելու։ Հող գրիմանոցում շարունակ ես, հա։ Ճիշտ է, ժամանակ չկա, երեխեք, գնացեք արագ պատրաստվելու, բայց զգուշ կլինեք, այլ գրիմանոցում շուտ սև սարդ է վազում։ Արենա, դու առաջին Կայում ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Բարի երեկո։ Привет всем, друзья. Я не питаю, гели. Окей. Добрый вечер. Добрый вечер. Бэмум сторис edge, ne? Եվ մի անգամից մեր այս մի օրը լիֆը սպաներա։ Եվ մի անգամ ջերիկ մեռնում եմ ես։ Եվ մի անգամից մեր առաջին ստորին արջի վորս։ Ես փոճուրը խիստը մի որ։ Հարմարա։ 100%։ Քելե ախպեր, քելե։ Ախ, որո, կոմոնց, դի ինչ ես։ Ես էի։ Հա, կոմոնց, քիչ կեր։ Արա, ինուն, որո։ Ինչո՞ւ, արա, հիարա։ Արջի որսի են, կարո։ Ե, արջի որսը շատ զոր որսա, ես գուշ պետի լնես, շատ տիխի պետի լնես, կարող է արջը հելի դեմը ու այդ ձենից էլի գա։ ես գուշ, կամած, արա, քուշի ինյուն, որո, բայ հիարա, կարող եմ գյուլ ես, արա, Արջի որսը տիխի բանա, ոտերի տակ ու շատ իշ, դրանց լսողությունը լավ է, դրան կոնսերվատորիան ավարտե։ Զգուշ, դրա, զգուշ, հերու բացվի, ապրես, զգուշ, բացի, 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 չուպ, չուպց,
Всё, գնացինք արջի որսի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, շարժվում ենք առաջ, հաջորդ ստորին, ուրեմն պատկերացնենք Սևանի ափին։ Բարև ձեզ։ Հազար բարի։ Բարև, բարև։ Սամսոն։ Հերուբիկ։ Ահ, հաջելիա։ Սվետլանա։ Հաջելիա։ Ցավտան եմ, եկել եմ երեխու համար եմ փրկարական կամերներից առնել էլի։ Ունեք։ Հա, այնա ունեք։ Հա։ Ես մի հատ։ Ինչ արժի։ 7000 դրամ։ 7000։ Հա։ 6000 տվեք, վեգալ եմ, ցավը տանեմ, 6000 տվեք, աղբորպես վեգալ եմ, տանեմ երեխուներին։ Երեխու համար, հա։ Հա, երեխու համար, հա։ Չեմ կարա։ Հա, հլը միրոպե, միրոպե, ծիջի համար, հա։ Ծիջի համար, հա։ 6000 ուզում, 6000։ Հա, 6000, աղջի, 6000։ Տուտո էթա։ 6000, դայպյաց, դայպյաց, դայպյաց։ 5000-ով, 5000-ով, ճանամ եմ։ Աղբեր ծերա կորիս։ Աղբեր դե որտե 6-ը յանի ընդե 5-ը ցավը տանեմ։ Մերում քեզ կսեմ 7 կսես, 6 կսես 5։ Հա։ Ես քեղի։ Քեղի, ցավը տանեմ, երեխեն շատ գող կլի, ցավը տանեմ։ Հա, մի դուս սկսնա ռուբիկ։ 5։ 5։ Ճշի համար, հա։ Ճշի համար։ Տալսեք, տալսեք, տալսեք։ 5։ 5։ Հա, 4-ով ցավը տանեմ։ 4-ով է սպասածելի կամերը վեկանեմ, 4-ով ցավը տանեմ։ Աղբեր кайֆով ատակյաղից վրա։ Բաբշե, շատ լուրջ ձևի 4-ով։ Մկա գիտեմ գանգդ կբլեմ։ Էդի կոմնա հետո 4-ով հիմի դու որ 10, ես սախքան քաունը կտամ հրուբիկ, չէ՞, հրուբիկ ջան։ Սյո։ Բարո դուրս թայ թայելի դուրս։ Սյո։ 4-ով։ Սյո։ 3-ով։ 3000 տաղավարի, 3000-ից մի հատ էլ 2000 ենք իշտում ու սյո։ 2000։ Ախտեր, հորեսարը ուժանատուրի գիտես ինչ ա կենը։ Հորեսարև եմ ասում։ Հա։ 2000 չէ, 1000-ով վեգալում եմ, հորս արեմ, ու էլ չեմ խոսում, տանեմ, հասնեմ երեխուն կամերը։ Ճիշտ համար է։ Հա, հա, դուրս թույթա, դուրս թույթա։ Երեխ, 1000, սյո։ 1000-ով, հա, քանչեմ։ Ավես։ Գեղամիկ ջան, մի խեղտվի պապան հասավ ցավը տանեմ։ 1000, 1000-ով շատ։ Այո, այո, այսպես է անպատասխանատու հայրիկ։ Այդ ստորին պատկերացրեք ամենամորածկոտ մատուցողը։ Ուրեմն մի հատ լցոնած սմբուկ, մի հատ դրա ռուլետից, մի հատ մայրաքաղաքային աղցան, մի հատ ամառային աղցան, մի հատ պիցա պեպերոնի, երկու հատ գարեջուր, մի հատ հանքային ջուր, երկու հատ հյութ, մի հատ դեղցի, մի հատ խնձորի եւ մատի խորոված։ Վերջ։ Այո։ Դե ինչ որ ասացիր գնապեր։ Մարդ մի օրը հավացի, հա, հանքեր։ Հաջորդ ստորին ամենաժամանակակից ընտանիքում։ Շատ ժամանակակից։ Հալա շտրաֆնոյը քաշի դրա բերնին։ Պապ, պատ կատարա դրա ոդերի արանքը։ Պապ, գանդակը փախծրա ոշկար։ Պապ, ինչա։ Շատ կարևոր բան ունեմ քեզ ասելու։ Մի խանգարա ֆուտբոլ եմ նայեմ, խփա գատա։ Պապ, ախ, շատ կարևոր բան եմ ուզում ասել։ Ախ, ու գլա ասա։ Պապ, ես արդեն 18 տարեկան եմ։ Կարամ արդեն կարճ յուբկա հագնեմ։ Չէ տղա ջան, չես կարա։ Դարից հետո ասեմ գնամ օպերացիան, գնացիր արեցի իր փորձը։ Շնորհակալ եմ։ Հաջորդ ստորին պատկերացնենք ոստիկանությունում։ Հələ պատմի սիրուն աղջիկ, պատմի ինչ արես, իլը պատմի։ Ուրեմն ձերքիցս բռնեց ու ինձ քաշ տվեց գարաժների հետ։ Ո՞նց գարաժների հետ։ Արա բռնապար, լսես աղջիկ։ Արա մերը։ Արա բռնապար, լսես աղջիկ։ Հələ ձերդ դտի, շառնակի։ Հետո ուրեմն մի ձերքս ես դրեց բգիս ու սկսեց ինձ օհովոր ուժը խեղտել։ Բգին։ Արա բռնապար, լսես աղջիկ։ Արա ինչ պար, արա ինչ պար, բռնապար, արա բռնա։ Բռնապար, հələ ձենդ կդրի, շառնակի։ Հետո ուրեմն ասես բրթած գարաժների վրա ու սկսեց ասես ասած բլուզը սկսեց պատրտել, ասես հանել շորերը շճվեց։ Արա բռնապար, լսես աղջիկ։ Արա բռնապար, արա բռնապար, արա բռնապար, լսես աղջիկ։ Չի ցավը տալու, նրա հոսքից էլ կողացե։ Why can't find Peter Schmidt are is Gozan Achar is the key.
Կարո ենք առաջ հաջոր ստորին պատկերացնենք ընտանիքը գնում է հյուր։ Գնացեք։ Արա ինչ է լավ ես լավուրը։ Շվերնիկ ջան, քշի, մաման կակլեք տսարքել արդեն։ Աղջուր ես։ Քշի։ Մեծ համով կամիդոներ ասարքի կակլիտասարքի մերը։ Ինչ էլա։ Գոզը մորոցո Շվերնիկ ջան, գոզը միացրած եմ, թողեն չել եմ քշի հետում։ Վայ քու ցավը տարեմ ես այդ Հելի, հելի, հելի արի քու։ Ե այ կարծավ տան։ Քշի Շվերնիկ ջան։ Գնացի բրտտտտ ռատամ բում բում չկա չկա։ Գնալը հարա։ Ինչ էլ ավանդը, լավ։ Հարթուկը միացրած թողել եմ զալի սեղանի վրա, եկել եմ մի հատ հետ քշի մի անջատ է։ Քո գալուխը լրիվ հարթուկ աղջի։ Ռուսկեդը վվ բրոպլա փլա իվ։ Հալա բիցկա։ Կամաց։ Հելի, հելի ծավտուն։ Գնացիք Շվերնիկ ջան։ Փսյա։ Հաստատ։ Ռն տա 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 պա տա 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 ռն ռն ռն։ Հավրազեցի դուրը լավ չեմ փակել։ Մայ շուն ըլնեմ։ Ռն տա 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 ռն։ Շնորհակալ եմ։ Շարժվում ենք առաջ։ Հա։ Հաջորդ ստորին կաֆեում։ Հելե։ Հելե գրել։ Ես յուտացես այն տղայի կողմից։ Անուշալ ազիզ։ Հե։ Հելե գրել։ Ես մրգի տեսականին ձեզ այն տղայի կողմից։ Կեր ազիզ։ Բելել։ Բելել բելել տեղիս։ Ես մոխիտոները ձեզ այն տղայի կողմից։ Մախի ազիզ։ Հերլել։ Այս բեֆստրոգանովը ձեզ այն տղայի կողմից։ Խապի։ Հայդա։ Շատ քերը քերը։ Ես հաշիվը ձեզ այն տղայի կողմից։ Հաշի ազի։ Եվ մեր վերջին ստորին ամենահոգատար ընտանիքը։ Պապա։ Ջանը։ Այ տղեն, տղեն, տղեն։ Կամ ընտանը։ Գրած։ Ես լավ կնայի։ Ցած քուշ կլես։ Արդեն կարոտ ունեմ։ Ես եկեմ ծան։ Տղա ջան։ Մամա։ Ալիստե, ալիստե։ Դե պատի դեռ քնա։ Ոս մեզ։ Ես քեզ շատ Աստված քո այդքան լավ գնաս։ Շատ կկարոցեմ։ Շատ է։ Ինչ չկան։ Գերես քուցի։ Քուշ կլեն։ Հացով։ Իպստիկ, իպստիկ։ Կարդինի։ Սրտի, սրտի։ Դուք եք Թիմուրը։ Դե դա կպայքի։ Ոյ։ Ֆակ։ Սո։ Կարդինի։ Համ խանտից ինչ էի բերում։ Շնորհակալություն։ Մերսի, որ դուք կաք, մենք ենք ձեզ համարել, ոնց որ ձեր մոմենտով էլ փող ենք աշխատում։
Շնորհակալություն ձեզ շատ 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 շատ։ Բեմում սթորիզ էջներ հատուն ժողովրդի համար։ Getting money if you mad, you a bum chick. Hold me on my wrist, looking lick, diamonds twerk quick. When I do a show, but the crowd do it mosh pit. Բարձր ծափարենք Պոնչին, Զիրոյանին և իհարկե մեր Ումս Կլաբի աննման գեղեցկուհիներին, շնորհակալություն։ Սիրելի հեռուստադիտողներ, եթե հեռուստացույցի վահանակի վոլյում կոճակի պլյուսին երկար սեղմեք, ապա կհայտնվեք հիշողությունների գիրկը։ Եթե նույն էֆեկտն եք ուզում ստանաք, սիրելի հյուրեր, դուք կարող եք անթարթ ու երկար նայել բեմահարթակին։ Մեզ մոտ խորանալու ժամանակն է, ինչը նշանակում է Ումս Կլաբում եկել է ստենդափի ժամանակը։ Դիմավորեք Գրիգ։ Բարձր ծափարություններով բեմահարթակում Գրիգն է, գնացին։ Բարի երեկո Ումս Կլաբ, բարի երեկո, բարի երեկո, եկեք բարձր ծափարենք այս ամառային թույն երեկոյի համար։ Ուրեմն, մեր առօրյայում կան երկու հավերժ թեմաներ, մեկը աղջիկների ու տղերքի տարբերությունները, մյուսը սանիտեկը։ Ես ասա կխոսեմ աղջիկների ու տղաների տարբերությունների մասին, որտեվ սանիտեկի մասին խոսած չխոսած բան չի փոխում, համաձայն եք, աղջիկների ու տղաների տարբերությունները մասին։ Ես ստենդափս պատրաստելու ժամանակ փորձում էի հասկանալ այդ աղջիկների ու տղերքի տարբերությունները որտեղից է գալիս, այդ երբ է սկսում, երբ է հասնում այդ պահը, երբ է որոշվում, որ տղամարդը պետք է սաղ կյանքը էշիպես աշխատի ու ամեն ինչում ինքը մեղավոր լինի, այդ նուրբ պահը երբ է սկսում, ու ինքը երբ է գալիս այն պահը, որ տղամարդը հասկանում է, որ ինքը ոչինչ մի չի հասկանում, այդ պահը երբ է գալի ու հասկացավ։ Այդ ամեն ինչը սկսում է մեր մանկությունից, ասեմ ավելի, շատ մանկությունից, հլը չծնված ժամանակից։ Ինչ է լինում, երբ որ դեռ երեխեն ծնված չի լինում, որ իմանում են աղջիկա ծնվել, ինչ են ասում, ասում են, դե լավ, ոչ, լավ, կարևոր առողջ երեխան, կարևոր առողջ երեխան, բայց հենց ծնվում է այդ աղջկան մի փայփայում են, մի գովաբանում են, գուրգուրում են, դարձնում են ընտանիքի զարդը, ծաղիկը, իսկ երբ որ իմանում են, որ տղայա ծնվում, ինչ են ասում, արա տղայա, արա տղայա, տղայա, տղա, տղա, տղա ես, արա գնա դու քո հարցերը լուծի, արա։ Երբ որ աղջիկը ծնվում, տանը հայտնում արքայա դուստր, ամբողջ ընտանիքը սկսում է ծառայել նորին մեծություն արքայա դստրի։ Իսկ երբ որ ծնվում ընտանիքում տղա ու այդ ընտանիքում կա շուն, շունը հասկանում է, որ իրան ավելացել է կոնկուրենտ։ Մեզ տղա երեխեն հետ է չի հասկանում, հետ է տարբերություններ։ Եկեք անկեղծ լինենք, փոքր ժամանակ աղջիկ երեխեքին հիշում եք, ինչքան էինք սիրում, շատ են սիրում աղջիկ երեխեքին։ Հասարակ, օրինակ, մանկական տարիքում արվում ամեն ինչ, որ աղջիկ երեխեն իմանա ու ունենա ճիշտ նպատակ, աղջիկ երեխեքը պետք է ունենան ճիշտ նպատակներ, ամեն ինչ արվում է դրա հետ կապված։ Հասարակ, օրինակ, մանկապարտեզի հանդեսները հիշում եք աղջիկները ինչ կերպարներով էին դուրս գալիս բեմ, արքայա դուստր, Փերի, գեղեցկուհի, փոքր ժամանակվայց է տերեխեքի առաջ դրվում է նպատակ, դու պտի մեծանաս լինես սիրում։ Ինչ նպատակ էր դրվում տղեքի առաջ մանկապարտեզի հանդեսին, երբ որ իրանք խաղում էին ծար։ Պրոստո ծար, կանգնած այս։ Ինչ նպատակ էր դրվում երեխեքի առաջ, երբ որ խաղում էին գել։ Գալ չէ, գել։ Աշխարի միակ գելը, որ լացման համար, որ տակը չիշի կա, այդ գել։ Որ մեծանա ինչա դառնալու այդ գելը, մաքսիմում աբրոտկի գել, ուրիշ ոչ մի չի դառնալու։ Դա հիշում եք հանդեսները մանկապարտեզին, որ արքայա դուստր աղջիկները սենց հպարտ դուրս էին գալիս բեմ, հետևից դուրս էին գալիս տակարած գելերը, որ այսպես գալիս էին, հետո որ մեծանում են, համարյա ոչ մի բան չի փոխվում, 20 տարի անցնում է, էլի աղջիկներ իրենց արքայա դստրի տեղ գնաց գնում են, հետևից էլի գալիս են լեզուները հանած գելերը։ Ու չի բացառվում, որ արքայա դստրի ջիպով ընկերը գա ու գելը 20 տարի անց Էլիանի տակ։ Աղջիկ երեխեքի ու տղերքի տարբերությունները ամենուր են, լուրջ եմ ասում։ Հասարակ, օրինակ, երբ որ քնելուց ծնողները հեքիաթ են պատմում, հիշում եք ինչ հեքիաթներ են պատմում, որ արքայա դուստրը բարձր աշտարակի վրա սպասում էր իր ասպետին, իսկ ասպետը հաղթում էր հսկաներին, հաղթում էր մի աշկանի ցիկլոպին, զինվորները ընդ նետերով կրակում են, ինքը պարքանում էր վառվող նետերին, հասնում էր իրեք գլխանի դևին էլ էր հաղթում, որ աշտարակի բոլոր աստիճանները բարձանում էր մինչև ամենավերև ու փրկում էր արքայա
ստրին։ Հասկանում չէ՞ որ այս հեքիաթի տակ աղջիկ երեխան շատ հանգիստ է քնում, որտեվ սա հեքիաթի ընթացքում ինքը պրոստը սպասում է։ Ուրիշ բան չի անում, կարա քեսից դաժե քնի, արքայազնի չսպասի, ասեմ ավելի քան հեքիաթներ, որ ինքը սկզբից արդեն քնած է։ Ոչ։ Իսկ ոնց պետք է քնի տղա երեխան եթե հեքիաթի տակ, երբ որ ինքը պատկերացնում է, որ այդ արքայազնը ինքն է, արա, ինքը քի մեջ է, արա։ Վերմակը քաշած ես վախեցած լսում ա, հետո մի հատ բարձրս մստուգում ա, որ ինքը արքայազն է վսյոտկի։ Ինչ է տենց ստացվել, որ անգամ հեքիաթներում մենք տղերքս տանջվում ենք, ինչ է տենց ստացվել, ինչի՞ չկա ուրիշ հեքիաթ, ասենք որ արքայազնը իր թագավոր ընկերների հետ աշտարակի ամենավերևը նարդի է խաղում, իսկ արքայադուստրը ներքևի խանութի իրեք գլխանի դևից նիսայով սառը պիվա է վերցնում, տանում հյուրասիրում աղբերներին, ինչի՞ չկա, ինչի՞ չկա, կամ վերցնենք խաղալիքները, ես իմ ամենասիրած հատվածն է, աղջիկների խաղալիքները հիշում եք փոքր ժամանակ, ինչեր էին տղեկինի, ինչ են, հիշում եք աղջիկ ների բարբին, այն կայացած տիկնիկին, հիշում եք, հա, ինչ էր ուներ բարբին, հիշում եք, ինչ էր ուներ, եկեք հիշենք, շորեր, կոշիկներ, լվասկի մեքենա, հարթուկ, ֆեն, սաներ, հայլի, սառնարան, ավտո, տուն, փոքր ժամանակվայից աղջկա դիմաց դրվում էր հանձնարարություն, ինքը այդ խաղալիքներով խաղում է, նպատակ է ունենում, որ պետք ինքը մեծանա, լինի հարուստ, լինի նպատակասլաս, լավ կյանք ունենա։ Մեր տղեկիս փոքր ժամանակվա խաղալիքները հիշում եք։ Փեդ, երկար փեդ, կարճ փեդ, ծերը սրած փեդ, փեդ, որը պիստոլետ է, փեդ, որը թուր է, մաքրած պետ, որ կեղևը մաքր, մեր որ սիրում ենք։ Մենակ պետերով խաղացող ինչ նպատակ պտի ունենա իրակյանքում, ինչ է ուզում դարնա բոմժ, որ սենց աղպարկրած սենց պետով, ավեստով, մաքր երով։ Մենք տղեկս խաղացել ենք մենակ փեդերով, մենք չենք ունեցել բարբի, բայց ասեք տղեկ, որ բոլորի թետը լեղել են, որ փոքր ժամանակ բարբին վերցնում ես, դնում ես կողքերդ մարդկա, ասենց են, որ յուպկեն թակում վարձարսում ես, լտենաս տակը ինչ կա, բայց դնում ես ոչ բանը չկա, համ դեմնա նույնը, համ հետևը, ոչ բանը չկա։ Իհարկե, դա հետո արդեն մեծանում ես, սկսում ես մտածել, բալավ, եթե ընդ է բան չկար, բա որ դից այն է տունը, այդ ավտոն, այդ ամեն ինչ։ Մի պահեքիք վերադառնանք մեր տղեկի լեգենդար խաղալիքներին, փեդերին, տղեկը կհիշեն, հիշում եք, որ տղեկ կային, որ ասես գալիս էին փեդը վերցնում էին աչքի դեմ, այսպես վրցնում էին, որ այսպես հիանի թույն պերոմներան, իրան թվում ասես վրցնում է, բայց իրականում այսպես է, դանդա, հետո գալիս է ժամանակ, որ մի փեդը չէր երկում, երկու փեդերը կպցնում էին իրար, ու ինչ էին սարքում, մուչագի, որ իրականում նունչագի էր, բայց բակային ռուսերենով կոչվում էր մուչագի, նույն ձև ոնց որ պադնոշկին ասում էին պադմոշկա, այդ նույն ձև, եթե գիտեք, որ մուչագիները, որ կյանքում դրանով ոչ մեկի չէր խփում բացի քեզ, ուխորա, ուխորա մեջքին է թողնում։ Լավ, վերադառնանք բարբիներին, ուրեմն աղջիկ երեխեքին շատ են ցանկանում, որ իրանց կյանքը լինի շատ գեղեցիկ, դրախտային, տեսեք ինչ էրա վաճառվում, ոչ մի բանը կատակ չի, ուրեմն արդեն վաճառվում է թմբլո բարբի, տեք ինչ համար, որ մի քիչ ավելոր քաշ ունեցող աղջիկ երեխեքը չկոմպլեքսավորվեն, վաճառվում է նաև, տեսեք, պզուկներով բարբի, որ պզուկներով աղջիկ երեխեքը չկոմպլեքսավորվեն, օքեյ, թույնա, շատ լավ է, լիքը աղջիկ երեխա չի կոմպլեքսավորում գովելիա, բայց այդտեղ կա էլի մի հատ հարց, բա տղեքը, տղեքի պրոբլեմներով խաղալիքներ ի՞նչ կան, ինչի՞ չկա օպել, որի աչք կրիլոն խազած է, որ երեխեն դրանով խաղա ու չկոմպլեքսավորվի հոր օպելից, ինչի՞ չկա, ինչի՞ չկա էկրանը ճաքած հեռախոս, որ երեխը տղա երեխեն փոքր ժամանակվայից էտի օգտագործի ու հասկանա իրան մեծ ապագայում ինչ է սպասում, որ ինքը սաղ կյանք է ճաքած հեռախոսով ալնելու, իսկ ինքը թույն iPhone ա ունենալու, ինչի՞ էտի չկա։ Բայց բարբիներ շարքում իմ համար ամենաառանձնատուկ ու ամենազարմանալի տիկնիկը հեսա, տեսեք որն է, ուշադրություն, հղի բարբի, որը բացում ես, մեջը երեխա է։ Գիտեք ինչ է համար արած, որ աղջիկը հասկանա իրան ապագայում ինչ է սպասվում, պատրաստ լինի դրան, հա հա, բա տղեքը, բա տղեք ինչ
տղեկի չկա, ինչի տղեկի խաղալիք չկա, ասենց հղիության ժամանակվա, որ ձերը ասենց թթու վարունգով վազում է, գիշեր հինգին, որտև կնիկ ասել է, ես թթու վարունգ եմ ուզում, ինչի չկա այդի, ինչի բայց ես համոզված եմ, որ ծանկացած տղա, երբ որ գնախանութ ու հանդիպի այս հղի բարբին, յուպք են միատը նավսակի կբարձաստի, որ տենարատ տակը հաստատ բան չկա Մի խոսքով սիրելի ծնողներ, սիրեք ձեր երեխաներին հավասարաչափ, թե տղաներին ու թե հատկապես աղջիկներին։ Շնորհակալություն գրի գատուկ Women's Club-ի համար։ Բարձր, բարձր, ավելի բարձր ծափ, հարություններ գրիգի, շնորհակալություն։ Մենք առաջարկում ենք շփվենք մեր հյուրերի հետ։ Բարև ձեզ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ներկայացեք, խնդրեմ։ Մարիա, մենք ներկայացնում ենք լյումինիզ լայզերային էպիլացիայի և կոսմետոլոգիայի միջազգային ցանցի ֆիլիալը Հայաստանում։ Ձեր ասածներից հասկացանք, մենակ միջազգային է, բացատրեք։ Մեկ էլ էպիլացիան։ Ես էտի չհասկացա կարծո։ Ընկերություն, միջազգային ընկերություն, որը զբաղվում է էսթետիկ բժշկությամբ, այսինքն այն կարևոր կարգախոսը, որը առաջնորդվում ենք, առողջ և խնամված լինելը արդեն գեղեցիկ է, փորձում ենք դա իրականացնել նաև Հայաստանում։ Միջազգային կենտրոնը, որը մենք ներկայացնում ենք, ունի մոտ 34 կենտրոն աշխարի մի քանի երկրներում, հիմնականում նու գլխամասը գտնվում է Կիևում, հիմնականում տեղակայված է Ուկրաինայի տարածքում, և նաև Լիտվա, Լատվիա, Հայաստան, Իտալիա, Գերմանիա, և շուտով ևս մեկ եվրոպական երկրում։ Ամերիկայում չունեք։ Ամերիկայում չունենք։ Ձեր կողքին շատ հրաշալի մի գեղեցիկ աղջիկ է նստած, որը Ամերիկայի Միացյալ Նահանգներից է մեզ մոտ ժամանել և կհետաքրքրեր հաստատ։ Մենք անակնկալ ունենք, որի մասին վերջում կխոսեմ։ Գերմանիայի մասին ինչ եմ հաճախ շեշտում, որովհետև Գերմանիայում այդ ամեն ինչը շատ խիստ է, շատ խիստ, այսինքն ես լեզուն ա երբի դրանից, էպիլացիա շոյդը ծոյթը ծոյ։ Լսում ծոյ մազրը փոքերը կամելի ծավոտ ա խիստ ա էլ։ Սարքավորումը, որը վարհասարակ աշխատում են նման կենտրոնները, պարտադիր պայման պետք է, չէ, մեր մոտ այդ աստիճանի դաժան չի, գերմանական չի հայկը, այնտեղ շատ խիստ ադրված անվտանգության հարցը, նույն ծառայությունը, որ մենք իրականացնում ենք Հայաստանում, Հայաստանից դուրս բավականին թանկ է։ Եվ մարդիկ իմանալով մեր մասին, ճանաչելով այդ ընկերությունը, հաժամանում են Հայաստան և օգտվում մեր ծառայությունից այստեղ բավականին մատչելի գներով։ Այ հիմա հասկացա։ Արդեն գալիս դինում եմ կոսմետոլոգի ծառայություններին, հատկապես մեր ընկերության, որովհետև ինքը նորից եմ կրկնում միջազգային ցանցի ֆիլիալը և բավականին ճանաչված։ Աբովյան 31 հասցեում է գտնվում, երևի հեռախոսը համարն էլ, հա? Ահա, մեկա գովաս չի։ 928-000 Իսկ Գերմանիայինը։ Լավ, Մարիա ջան, էլ այսինքն ծառայությունները, որը մատուցում եք դուք, միակն եք Հայաստանում, կարելի է ասել։ Լյումինիզի ներկայացուցիչ միակն եք, այո։ Միակն եք։ Սեղաններն ինչ-որ բաներ կան դրված, հա, ճիշտ եմ նկատել։ Քիչ առաջ այդ անակնկալի մասին եմ ուզում ասել, բոլոր սեղաններին մեր հյուրերի համար դրված են gift card-եր 10,000 դրամանոց, ով առաջինը նկատի իրենն է։ Քանի որ մեր այցելուները եւ տղամարդիկ են եւ կան հիմա սեղանի շուրջ մարդիկ կան, որ այդ չեն ճանաչում, ես նայում եմ։ Այս ամառը ջան, մի անգամից նկատել եմ։ Հիմա ինձ բարենք։ Խնդրեմ։ Կարեն ջան, ես ձեր անձնակազմի համար եւս gift card-եր եմ ուզում նվիրել։ Ոյ Մարիա ջան, դու նեղություն մի քաշի, ուզում ես գազ, ի՞նչ ես ուզում։ Ո՞նց է ճիշտ։ Հիմա գալիս ես թե չէ։ Գալիս ես թե չէ, Մարիա ջան։ Ինչ ասա։ Սա gift card-եր են ձեր անձնակազմի համար, ովքեր կցանկանան համենալ, խնդրեմ, մենք սիրով սպասում ենք ձեզ։ Լազերային էպիլացիա։ Ոչ միայն լազերային էպիլացիա, մեզ մոտ կա նաև կոսմետոլոգի կաբինետ,
Եվ մանիկյուր, պեդիկյուր, այսինքն ամբողջ խնամ։ Այսինքն ամեն ինչ ինձ եւ ճարենցի համար։ Այո։ Դրամատիկ օգտվում են լազերային էպիլացիայից։ Այո։ Ի ուրախություն մեզ այն կարծրատիպը, որ միայն կանայք են։ Ի ուրախություն ձեր։ Մեզ, մեր ընկերության։ Այո, մենակ ի ուրախություն ձեր ընկերության։ Այո։ Իսկ ինչն են լազերում դրամատիկ հիմնականը։ Փոխանցեմ նայեմ։ Yeah. Նայրան մեր լայզերային էպիլացիայի մասնագետն է հիմա ինքը կաս։ Նայրա ջան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պատմեք, պատմեք, այդ ինչ են։ Կոտկատից վերև ինչքան հատված կա էպիլացիան անում։ Շատ կարճ, միանգամից հստակ։ Թիկունքը, մեջքը, թևատակը, բացառություններ չկան։ Կոտկատից ներքև։ Կոտկատից ներքև ի՞նչ։ Ինչն ենք բացառում։ Գոտկատից ներքև։ Գոտկատից ներքև ոչ մի, ոչ մեկ, ոչ մի բան։ Չէ, դրա համար եմ հարցնում։ Առայժմ, առայժմ։ Չկան, տենց չի եղել, բայց Չեն նայել ներքև, ջան, մեկ էլ օրո։ Լսպասի։ Երևի չեն նայել։ Իսկ աղջիկները։ Դե բնականաբար աղջիկները ամբողջ մարմին։ Հա, հա, չէ։ Գրիկ։ Ես ասիստեմ մեր ֆունդալ մանկներ չեղա։ Լավ, Մարիա ջան, էլի բանն եք ավելացնում։ Այստեղները սա, հա։ Ես ուզում եմ նշել նաև, որ մեզ մոտ ամառը գործում է զեղչ 30-ից 40%, նայած դրա, այո, ամառը հունիսի 1-ից մինչև օգոստոսի 31-ը։ Խնդրեմ, համեցեք, սիրով սպասում ենք ձեզ, փորձենք օգտակար լինել, որպեսզի դուք լինեք միշտ խնամված եւ գեղեցիկ։ Մենք հիմա խնամված ենք, ինչ են կարծում։ Ես Չէ, իրոք։ Սենց նորմալ է, սենց Համեցեք, ցանկացած վերև ասեք, չգիտեմ ոնց են։ Համեցեք մեր կենտրոն կասենք։ Լավ։ Բայց խոսք տվեք, որ մենակ գոտկատերից են։ Համոզել չկա։ Շատ, բայց մի հատ շատ կարևոր բան կա։ Օրինակ, ինչքան լավ է, երբ որ մարդիկ շատ դրական են ու պոզիտիվ են, ու դրա շնորհիվ կարող ես գնալ, որովհետև դեր կա մտնում ես ոնց են որ մի հատ տարախպտի էֆեկտ ունի։ Դեմքով լազեր անում։ Շատ լավ, շատ։ Շնորհակալություն ես քարտերի համար։ Եկեք բարձր ծափարությունները ձեզ։ Շնորհակալություն։ Իսկ մենք շարժվում ենք առաջ հրաշալի դրամատրությամբ ու անհամբեր լսում ենք Լուիզային։ Չտեսավ պատից կախ, տեսավ։ Ինչ կարեմ։ Չեք թողնում մարդ նորմալ միջև վերջ արտահայտվի։ Ինչևէ, մի խոսքով, մեր հաջորդ համարը հարուստ եւ նորաստեղծ ընտանիքի մասին է։ Լավ է։ Ընտիր։ Եվ այսպես մեր Women's Club-ի Arena-ն դրամադրում ենք Պոնչին եւ Arena-ին ձեր մեգա բարձր ծափարությունների ներքո։ Գնացինք։ Բեատրիսա, Արիստելը։ Ինչ։ Պարսկական չամիչ։ Արիստելը բանն եմ հարցնելու։ Ինչ էիր ուզում հարցնել, դոնդողիկս։ Նախ ուզում եմ հարցնեմ, ինչ ես դու տունը թագով ֆրֆրում։ Դե ես էս թագով ինձ մի տեսակ թագուհի եմ զգում։ Իսկ դու ես թագը, որ դնում ես, ես ինձ մի տեսակ ծառա եմ զգում։ Ջոնո, ինչի։ Ջոնո, ինչի։ Որտեւ ես վերջի մի ամիսը իմ բանկային պլատինե քարտը կոմոտ էր։ Մի փոքրիկ ուղում, մի հրաշալի, մի աննման ամիս։ Լսի, այդ քարտի վրա կար 500 միլիոն դրամ, հասկանում ես, 500 միլիոն, մի փոքրիկ ուղում, 500 աննման, մի հրաշալի միլիոն։ Այսօր ես հանել եմ քո վերջի աստված ծախսախջի, ցուցակը հեսա։ Վայ։ Ես էլ մտածեցի բարակ զուգարանի թուղթ ես առել։ Աղջիկ, քո ծախսերը, որ ես նայում եմ, մեզ մոտակա մի տարի զուգարանի թուղթ պետք չի գալու։ Էս ի՞նչ ա, 16 միլիոն դրամ Վարսավիրանոց։ Ինչի՞ համար ես Վարսավիրանոց առել։ Ինչիկս, ես հո չեմ քշվել Վարսավիրանոց առնեմ։ Դա ֆենելու փողն ա։ Ո՞նց ֆենելու փողն ա։ 16 միլիոն դրամ ֆենելու փողն ա։ Ինչո՞վ են ֆենը մազել այդ Ատլանտիկ օվկիանոսի տակ ցիկլոններով։ Համովս, ես մի ծաղրի։ Հորա դու ես ի՞նչ ծաղրում, ես ի՞նչ ծախսեր ես անում։ 18 միլիոն դրամ մարմնի համար քսում։ Արա ի՞նչ ես քսում վրետ, Range Rover։ Կամ ես ի՞նչ ա, 50 միլիոն դրամ ներքնազգես։ Արա 50 միլիոն դրամ ներքնազգես, արա, այն էլ ես թվին 50 միլիոն ներքնազգես, 3 հատ թելին 50 միլիոն։ Դա, ես բարեգործություն եմ արել։
Արա նեքստես գեստե բարեգործություն։ Հա, նվիրել եմ իմ ճունևոր ընկերուհիներին։ Արա մի օր չէ լավ ինձ բարեգործություն անես։ Այդ ճունևոր ընկերուհիներին բերես քցենք ջակուզին, չափալախ, մապալախ։ Հանակ եմ անում։ Ինչ։ Ես մենակ քեզ եմ սիրում կյանքս, բայց սերն ու բարեգործությունը դրանք տարբեր բաներ են։ Համել է տես տղամար չկա, որ բարեգործության չէ դա, է։ Ջանի, դու ավելի լավ ասա, ես ինչա, 48 միլիոն դրամ դայվինգ, ես ինչ աղջի։ Այդ Մալդիվներում ես սկել եմ։ Արա ես եմ սկել։ Ուզում ես սիրտը կայնի Բեատրիսա։ Դու ռուզիկս մի ներվայնացի։ Աղջի, ինձ դու ռուզիկ մի ասա։ Կա դրանում, դու ռուզիկ մեր լեզվով նշանակում է չախլիկ։ Իս մեր լեզվով բաբշո ուրիշ բանա նշանակում։ Ստացի, դու հետ ինչքան փող ես տալի քո տուր ռուզիկներին։ Դա, ես քեզ համար եմ արել։ Արա ինչն էի մմասկի, բրովս չիլնում։ Նկատի ունեմ քեզ համար եմ հակել։ Դու իմ քարտին ես հակել, Բեատրիսա։ Արես մի անսվա մեջ այնքան կաֆե ու ռեստորան ես մտել, որ սկի արկային է այդքան կաֆե ու ռեստորան չի մտնում մի անսվա մեջ։ Հասկացի, կլորիկս, ես շքեղ կյանքի սովոր եմ։ Պապա, երբ սովոր արես, վերջի մի ամիսը։ Այո, ընդունակ եմ, ես շուտ եմ սովորում։ Բեսամ շուտ ես սովորում։ Ես ինչ ես արե, Ջանֆրանկո շարլատելից 27 միլիոն դրամանոց բլուսկա։ Արա 27 միլիոն դրամանոց բլուսկա, սկի հենոն Արսենալի վրա այդքան թանկ չի նստե, աղջի։ Ես ինչ ես, հենց հիմա ցույց տու այդ բլուսկեն, հենց հիմա, եթե այդ բլուսկեն կարաշ չեղավ Ջենիֆեր Լոպեզի քամագի մատերիալից, ես այդ համարում եմ չարդարացված ծախս, ու արդարացված կերպով բոքսում եմ աշկին, որի հարի լինսեն, աշի 5 միլիոն դրամ, արա լինսեն 5 միլիոն դրամ, արա։ Հայնի ներվայնացի կուչիկս, մի ատ Վալերիան կա խմի թող անցնի։ Արա ուսպես իմ 500 միլիոն դրամանոս ներվե, 200 դրամանոս դեղով ծերես է, թա։ 200 չի, 250 դրամա։ Հենց հիմա ցույց տու այդ բլուսկեն, ես ուզում եմ տենամ, հենց հիմա ցույց տու այդ բլուսկեն։ Էսա, ակսա, հավանում ես։ Էս այդ 27 միլիոն դրամանոց բլուսկեն։ Կյանքս խնդրում եմ, ասա որ կատակ ես անում, ասա որ կատակ ես անում, բայց մենակ չասես, որ այդ կատակները միստր Բիննա գրում ու իմ վրա 2 միլիոն դրամ նստում ամեն կատակը, արա։ Վայ, կատակ չեմ անում, սա նորաձևություն է, ֆեշըն է, ճամփլստան։ Աղջի, ի՞նչն է ֆեշըն, ինձի ֆեշի տեղ ես դրել։ Կյանքս, սա տրենդ է, տրենդ է։ Արա ես օր ու գիշեր պախատան եմ, որ դու քեզ 27 միլիոն դրամից բլուսկա առնես, ով տրենդի, ով առնի, արա այդ բլուսկա։ Բայց գոնե մի քիչ գնահատող եղիր, ես բոլոր տղամարդկանց մեջից քեզ եմ ընտրել։ Բայց քո ընտրությունը ինձ վրա 500 միլիոն դրամ փող է նստում, 10 տարի առաջ դեպուտատ էի արա դառնում, 100,000 հոգի ընտրես, վերես ընդամենը 40 միլիոն նստավ։ Դե հասկացի, ինձ առանձնահատուկ ծախսեր են պետք, ես միս եմ։ Ըստ ինձ միս չլինեմ։ Արա Փաշինյանն է, որ ասում էր երկրի բյուջեն պետք է լցենք, սա հույսը քո վրա է դրել, ես չեմ ժողովի։ Բարև։ Բարև ձեզ։ Բարև։ Ես պեկի աշխատող եմ, ուզում եմ հասկանալ ձեր 500 միլիոն բյուջեից հարկերին չի չեք մուծել։ Արա ես ինչ թագն ընկանք։ Տեսար, Փաշինյանը փաստորեն հենց քո վրա էլ հույսը դրել էր։ Ապեր ես բան չեմ կարա ասեմ, ձերբակալ եք ինձ։ Անցեք բաժին։ Ոայ չէ, դու ռուզիկը չէ։ Արենա Զեյնալյան եւ Պոնջ, եւս մեկ անգամ պետք է խնդրեմ, որ բարձր ծափ արեք, դրակալ եք։
Եվ իհարկե մենք շարունակում ենք շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Թեղերին Սկին հյուրանոցային համալիրին, որը գտնվում է Ծաղկաձորում։ Շնորհակալություն ենք հայտնում նաև Zara, Quiz, Accessorize եւ նաև New Yorker խանութ ծրահներին։ Շնորհակալություն ենք հայտնում Tadeusz-ian London խանութ ծրային հյուսիսային Պողոտա հասեյով։ Շնորհակալություն ենք հայտնում Beauty Fabric գեղեցկության ծրահին մեր աղջիկների այս շքեղ դիմարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն ենք հայտնում Melin-ը գեղեցկության ծրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար եւ իհարկե շնորհակալություն Women's Club-ի ոճաբան եւ դիզայներ Արայիկ Գաբաջյանին։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ ժամը 9-ին Շանթի եթերում։